Մենք արդեն Երևանում արդեն խոսել էինք դրամատուրգների մասին, որ դիրում էր Հայաստանում։ Մինչ այդ արդեն դեղի ունեցել մի ընդհանուր ընդդություն, որ անգամ ևս արդեն շեշտեց, որ Հայաստանի ժողովուրդը իր հավատքը ներդրել նոր վարչապետի վրա, եւ իրեն հետ խոսել ենք երկկողմանի հարաբերություն ոնց կարող ենք զարգացնել, նրա մասին խոսեցինք, եւ Հայաստանի քաղաքացիների իրավիճակը ոնց կարող ենք փոխել։ Մենք որոշում ենք կայացրել մեր երկկողմանի հարաբերություններ զարգացնել եւ նաեւ ժողովրդավարության զարգացումը քաշալերը եւ աջակցել։ Եվ ուրախ ենք, որ հետազոտական ինստիտուտների հետ արդեն կապեր, որոշ կապեր ունենք, եւ ունենք եւ դեղի ունենալու եւ նաեւ արևելյան հանձնաժողովի հետ որոշ փանակցություն այսօր, եւ այդ մեկը խթանը հանդիսանալու Տնտեսության Հայաստանի տնտեսության զարգացնելու ուղղությամբ։ Անցյալ տարի պետք է ասենք, որ մեր տնտեսությունը 40%-ով արդեն աճել է, եւ կարծում եմ, որ անելիք թե շատ բան կա եւ հնարավորություններ կան այդ բոլորը անելու համար։ Und եւ այսօր շատ կարեւոր է, որ պարոն վարչապետը արագ սարքացումներ, հաջողություններ ուզեցեք ցկել, որպեսի տնտեսական թերազարկացումը, որ անցյալում կար, ներկայումս եւ հապակայում դեղի չունենա եւ մարդիկ հապակա ունենան։ Geostrategische Lage Armeniens gesprochen und Նաև մենք խոսել ենք գնջոտ հարցերի մասին, խոսել ենք նաև Լեռնային Ղարաբաղի մասին, ինչպես գիտեք, առաջին հանդիպումները դեսակցություններ բայց Seiten und իհարկե անհրաժեշտ է, որ երկու կողմը բարի կամեցություն ցուցաբերեն, եւ միակ կողմանի չլիներ այդ մեկը։ Մենք այն կարծիքին ենք, որ եւ կարծիքով խաղաղությամբ կորձընթացը պետք է կանգուն բախվի, որպեսզի հնարավորություններից հնարավորներ օգտագործվի, եւ կարծում եմ, որ այդ տեսակետից մենք շատ շուտ, շատ արագ ընդդունից հետո անգամ ևս հանդիպելու եւ մտքեր փոխանակելու առիթ ունեցանք, եւ այդ մեկ հույսով եմ, որ արդեն հայ-գերմանական հարաբերությունների սերտացման տրական ասելություն են անելու։